Հանրապետություն հարցականով ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Այժմ դիտարկենք այս ամենը, որպեսզի ձեզ պարզ լինի, ինչ ենք մենք այսօր այս վիճակին։ Ամբողջ աշխարհում գաղութներ էին, գաղութներում նույնպես նշանակված էին կառավարիչներ, ամեն կառավարիչ գիտեր, որ ունի իր փայաբաժինը եւ այլն։ Ամերիկյան հեղափոխություն եւ Նապոլեոն Բոնապարտ։ Նապոլեոնին ինչ են մինչ օրս մեծարում։ Դրա համար, որ Եվրոպայում կատարեց հեղափոխություն, միապետությունը պետք է ոչնչանար, պետք է ստեղծվեին հանրապետություններ։ Հանրապետությունը ինչով է վատ։ Եթե ձեզ թվում է, որ դուք, ովքեր գտնվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներ կոչվող այդ տարածությունում, դուք կատարել եք ընտրություն, թե կուս հիմա վերջերս Բայդենին, թե Տրամպին, ապա այդպես չէ։ Թագուհին իր երկու ձեռքի մեջ դնում է, մեկին Տրամպին, մեկին Բայդենին։ Ում էլ դուք ընտրեք, դուք ընտրում եք իր մարդին։ Դա միայն հիմարների խապելու համար է, իսկ խելացի մարդիկ առանց այն էլ հասկանում են, որ աշխարհում ոչ մի ընտրություն չկա, աշխարհում միայն նշանակումներ են, ինչպես նաև ցանկացած երկրում։ Եվ Նապոլեոնի իբր մեծությունը այս անգլիական լրտեսի, որին էլ վերջում Սուրբ Հեղինե կղզում թունավորեցին, ինչն էր պատճառը, որպեսզի Եվրոպայում միապետությունները քանդվեն և ստեղծվի հանրապետություններ։ Հանրապետության վատը ինչն է միապետությունից։ Հանրապետություններում, ինչպես նաև Չերչիլն է ասել, որ չասեք, մեզնից են հորինում կամ ինձնից եմ ես հորինում, հանրապետությունը նրանով է լավ, որ մենք ամեն հանրապետությունում գտնում ենք որոշ քանակի դավաճաններ և նաև անհրաժեշտ քանակի հիմարներ և կատարում հեղափոխություն կամ նշանակում մեր ուզած մարդուն։ Ահա թե ինչ է հանրապետությունը ավելի ձեռնտու անգլիացիներին, ղեկավարելու համար ցանկացած տարածություն, ցանկացած երկիր, քան միապետությունը։ Միապետությունը դա նույնն է, ինչ որ ձեր տունը, ձեր տան եղածը, եթե ասեն, կամ ասեն, որ այսօր պետք է ձեր ինչ-որ մի կենվոր, ինչպես կենվոր է եղել Նապոլեոնը Ֆրանսիայում, պետք է լինի ձեր տան գլխավոր անդամը, բոլորը դել կծիծաղեք դրա վրա, կասեք սա իմ հոր տունն է կամ սա իմ տունն է։ Նույնն էլ այստեղ Հայաստանում հանրապետություն կոչվածը դա ամենավատ, ամենասարսափելի բանն է, որտեղ անգլիացիք ինձ ցանկանում են, կարողանում են կատարել։ Միևնույն ժամանակ հայերիս ճակատագիրը, ինչպես բացատրել եմ ձեզ, լավ էլ պետք է պարզ լիներ, թե ինչ է։ Իսկ եթե մենք դիտարկում ենք 10 լավագույն երկրների թագավորական ընտանիքները, Նիդերլանդներ, որը ծաղկող հոյակապ երկիր է Եվրոպայում, որից հետո գալիս է Հորդանանը, Հորդանանը նույնպես ընտիր երկիր է և իրենք են որոշում իրենց երկրի ամեն մի քաղաքացու, ամեն մի ծառի, ամեն մի քարի համար լրտես հայտնվելու դեպքում վերացնում, Բելգիան, Նիդերլանդների կողքը, նույնպես հոյակապ ծաղկող երկիրը, Դանիան, Եվրոպայի լավագույն երկրներից մեկը, Ճապոնիան, աշխարհի լավագույն երկրներից մեկը, որտեղ այնքան գումար է կուտակվել, որ չգիտեն ինչ անեն այդ գումարը, Կամբոջան,
ասիական թակավորական երկիր նույնպես։ Լյուքսեմբուրգը երևի մեկ մարդու համար ամենալավ պայմանները Լյուքսեմբուրգում լինեն։ Իսպանիան, գիտեք, նաև ամբողջ Լատինական Ամերիկան, Շվեդիան, Եվրոպայի, կարելի ասել, ամենաաշխարհի դեմոկրատական երկիրը, որտեղ նրանք թույլ չեն տալիս անգլիական լեկտիությունները ավելի խորը կատարվի, Թայլանդը, այն մի քանի երկրները, որոնք թագավորական երկիր են, Մեծ Բրիտանիայի Միացյալ Թագավորությունը, Կանադան, այս ամենը, որոնք մտել են իր մեջ, այժմ մնացել է Ավստրալիա, Կանադա, կղզիներ և իրենք, թեպետ Միացյալ Նահանգները նույնպես իրենց սկողության տակ է։ Ինչի համար այս ամենը ցուցադրեցի և ասացի, եթե որևէ մեկը եղել եք որևէ մի թագավորական երկրում, ապա կհասկանայիք, որ թագավորական երկրի նիստուկացը այլ է, քան հանրապետական երկրներին։ Հանրապետական երկրներում միշտ հիմարներին, քծնողներին, ազգադավներին են դնում երկրի ղեկավար։ Ցանկացած եվրոպական, ասիական, ամերիկյան, թե որտեղ ցանկանում եք վերցրեք, թե աֆրիկյան, հանրապետությունների ղեկավարները բոլորը լրտեսներ, բոլորը սրիկաներ, կոնգրես, թե ազգային ժողով, ինչ ուզում եք վերցնել, այդ բոլոր անդամները լկտի սրիկաներ են։ Եվ այսօր մենք ապրում ենք հանրապետությունում, որը մեզ տիպողագար ստիպել են, որ մենք պետք է ունենանք հանրապետություն։ Եվ կխոսենք մեր հանրապետության մասին, ինչի համար այս ֆիլմը ստեղծեցի, վիճել էինք մեր մի խմբի երրորդ խումբը, որը դեռ ազգությունները չեն փոխել, մի մասը Հայաստան էին վերադարձան, գնալուց առաջ ես իրենց հետ մի բան գրած եկա, որի մասին կխոսենք մի քիչ հետո։ Երեք կատարված, կիրակի օրը կատարված Սյունիքի դեպքերը։ Պարզաբանեմ Սյունիքի դեպքերը ինչի համար տեղի ունեցան, և Ալիևը մի քանի ճակատներով մանր-մունր հարձակվեց Հայաստանի վրա, և Օդեկաբեն լուրեր, Օդեկապե ընդհանրապես դա չկա, դա Պուտինն է իրենի ցորինել, քանի որ իրեն եվրոպացիք և ամերիկացիք ռադարեցին, ինքը պետք է գտներ ընկերներ, և միակ ճանապարհը, որոնց կարողացավ իր չորս կողմը հավաքվել, այդ ճանդրակուլի, այդ հիմար երկրներն էին Ղազախստան, Բելարուսիա, Բելարուսիան առանց այն էլ ռուսական ԿԳԲ-ի ձեռքում է։ Եվ Պուտինը Ալիևին, քանի որ պետք է ստորագրեր Նիկոլը այլ փաստաթղթեր, Հայաստանը կտոր-կտոր, ինչպես երշիկն են կտրտում տալիս Ադրբեջանին, քանի որ այստեղ երկու նեղուսների հարցն է, Բոսֆորի և Դարդանելի նեղուսների հարցն է, ապա Պուտինը ասեց, քանի որ այդ տականքը պոչ է խաղացնում, հարցակվիր Սյունիքի վրա։ Ոչ թե Ալիևը ինքն է հարցակվել, այլ Պուտինն է դա արել։ Եթե դուք հատկապես Հայաստանում կամ Ռուսաստանում է դա շատ տեղի ունենում, ինչ-որ մի պրոբլեմ եք ունեցել և ձեզ թվացել է գնում եք ինչ-որ մի գողականի կամ մեծի մոտ հարց լուծելու, սա նույնպես այդպիսի հարց է։ Եթե նա խոստացել է իր հավասար Էրդողանին ինչ-որ բան, ինչ-որ բանի դիմաց, ապա պետք է այդ մանրերին նա տուրը տա, ինչպես Լևոնն է կատարում իր
մանրուկների հետ, Սերժիկ, Լևոն, Սերժիկ, Ռոբերտ, հատկապես Նիկոլ եւ այլն։ Նույնն էլ Պուտինը այստեղ Հայաստանը պետք է կտոր-կտոր տա, ամեն մի նավի համար, որ ասնի Բոսֆորի նեղուցով, նա պետք է վճարի Էրդողանին, իսկ դրա գինը դա Հայաստանն է կտոր-կտոր տալով։ Դրա համար, եթե ձեզ թվացել է, որ Ռուսաստանը Հայաստանի փրկիչ է, ինչպես Կորլևոնն է միշտ ասել, մեր միակ փրկիչը միշտ եղել է Ռուսաստանը, Ռուսաստանը այնքանով է փրկիչ, որքանով եւ Թուրքիան, մեկը առաջից է խփում, մեկը հետևից, դրա համար հասկացեք, հայերի համար ընդհանրապես բարեկամներ չկան, եթե նույնիսկ կան հեռավոր ազգականներ, կան նույն կարգավիճակում հայտնվածներ, կամ որոնք կցանկանան ըստ իրենց այսօրվա պահանջների օգնել Հայաստանին, ինչպես Իրանն է եւ այլն, ապա դա կախված է միայն Անգլիայից, թույլ կտանեն, թե մեզ կվերացնեն, իսկ սրանք ստանալով դաբրոն, Պուտինը կտոր-կտոր Հայաստանը վաճառում է, դրա համար դիտարկենք մի քանի բան, որը ձեզ պետք է հետաքրքրի, եւ նորություն չլնի ասել ինչ եմ ես խոսում ավելի պարզ բառերով, քանի որ արտասահմանի հայերն են մեզ դիտում ավելի շատ, քան Հայաստանաբնակները, եւ նրանց մեծ մասը հին հայերենով են խոսում, դրա համար բարդ բառեր ես ընդհանրապես, ինչպես միշտ նշում եմ, չեմ օգտագործում, օգտագործում եմ որքան հնարավոր է պարզ բառեր, որպեսզի նրանց համար պարզ լինի, ինչպես այսօր այդ Բևերը կամ Լևոն Նիկոլականներն են ասում, Ռուսաստանում կա 20 թվականների զինվորական քարտեզ, ՍՍՀՄ-ի ժամանակվանից պահպանված, այժմ ուշադրություն բոլորիդ, 100%-անոց դեռ 127%-ով ինձ այդ ամենը հայտնի էր դեռ 90-92 թվականներին, ինչպես են Սովետական Միության և Ռուսաստանի բոլոր ԿԳԲ-ի արխիվները 121 ինքնաթիռներով, ինչպես նաև Կրեմլի ոսկին, գնում Անգլիա, գնում նախ Շվեյցարիա, Ավստրիա, այդ երկրները, այնտեղից տեղափոխվում Անգլիա. Եթե Սովետական Միություն կոչվածը չունի այդ արխիվները, ուրեմն այդպիսի երկիր չկա. Դուք լինելով հայ, օրինակի համար ձեր հարազատը տարիքով մեծ, ասենք, օրինակ ձեր հայրը մահացել է, եւ ձեր հայր հոր մավան թուղթը չունեք, դուք չեք կարող ապացուցել, որ ձեր հայրը իրոք այդ մարդն է եղել եւ նա մահացել է եւ թաղված է այսինչ տեղը, այսինքն իրավաբանական տեսակետից փաստաթուղթն է կարևոր, իսկ եթե Սովետական Միությունը չունի իր փաստաթղթերը, որ Սովետական Միություն եղել է եւ Սովետական Միություն այդ երկրի քարտեզը այսպիսին է եղել, ապա այդ ամենը բլեֆ է, ինչ կատարում է Պուտին, եթե Նիկոլը կամ որևէ մեկը պետք է գնա Մոսկվա, թե կուս ստորագրելու, ստորագրելուց առաջ կարող են ասել, խնդրեմ ցույց տվեք այն փաստաթղթերը, թե ինչպես է ճանաչվել աշխարհի կողմից և ուր է Սովետական Միության փաստաթուղթը, որ եղել է այդպիսին և նրան փոխարինել է Ռուսաստանը, չկա այդպիսի բան, եթե չկա այդ ամենը, ապա ինչի մասին է խոսքը, ճանաչվել է Ռուսաստանը իր սահմաններում, բայց Սովետական Միություն չկա և չի եղել այդպիսի բան, քանի որ նրա փաստաթղթերը չկան, նույնը նաև եթե ճիշտ համարենք, Ռուսաստանի փաստաթղթերն են անհետացել, Մոսկվայում միայն կա Լևոն Տեր-Պետրոսյանը միակ տականքը, որը
Հայաստանի ԿԳԲ-ի արխիվները փոխանցեց Մոսկվա։ Մոսկվայում միայն կա թե Հայաստան, թե Հայաստանի ԿԳԲ-ի արխիվները, իսկ մնացած ոչինչ Մոսկվայում չկա։ Դա Կրեմլի ԿԳԲ-ի այն անդամները, որոնք անգլիական 100%-անոց երթումակալ լրտեսներ են, դրանք բոլորը դրանք հատիկ-հատիկ ուղարկել են Անգլիա։ Դրա համար խոսել Սովետական Միության կամ Սովետական Միության քարտեզի մասին, դա աբսուրդ է։ Եթե դա աբսուրդ է, մնում է միայն Գուդրոն Վիլսոնի փաստաթուղթը, այդ փաստաթուղթով Ադրբեջանը պետք է այդ տարածությունները զիջի Հայաստանին։ Եվ միևնույն ժամանակ տուգանք վճարի։ Դրա համար խորացեք այս ամենի մեջ, որպեսզի իմանաք, իրոք Սովետական Միություն, ասում ենք Սովետական Միություն, բայց նույնը Ադրբեջան կոչվածը, այդ մասի չէի ուզում ասել, ավելի լավ կլիներ փաստաթուղթը բերեի նոր, այդ Ադրբեջան կոչվածի մասին։ Մենք ինչպես գիտենք, կեղծ տվյալներով երկրորդ համաշխարհային պատերազմի հաղթողներից մեկը եղել է Ստալինը և ստացել է գեներալի Սիմուս, ինքը իրեն նշանակել էր գեներալի Սիմուս, որից հետո նրան հակահանեցին։ Եթե նրան հակա են հանել, ուրեմն նրա բոլոր գործերը հակա են, իսկ Ադրբեջան և Արցախը միացնելով նաև Ադրբեջանին, դա Ստալինի է կատարած գործն է, այսինքն այդ ամենը աբսուրդ է, չկա ոչ Ադրբեջան, չպետք է լինի, և ոչ էլ չպետք է լինի, որ Արցախը Ադրբեջանի կազմի մեջ է։ Եվ երրորդը, դա Հայաստանում արդեն հասկացել են, նշում են, Ադրբեջանը Սովետական Միությունից դուրս գալուց առաջ դեռ Արցախը արդեն հայտարարել էր, որ Ադրբեջանի կազմում չէ։ Եվ սրանով հարցը փակ է, և այսօր ինչ-որ կատարում է Պուտինը, Պուտինը դա կատարում է լրբություն, կատարում է են իրական բոզի տղություն։ Պուտինը ինքը ամենակեղտոտ, ամենազզվելի, ամենատական կազնավորություններից մեկն է ամբողջ աշխարհում։ Ես Ռուսաստանի ազգերի ցեղերի մասին վատ կարծիք չունեմ և չեմ էլ ցանկանում խոսել, բայց հարցը այստեղ Կրեմլն է, Կրեմլը, որը զավթել են Պուտինյան խունտան, հենց Կրեմլի մասին է խոսքը, որ այդ խունտան ամենատական խունտան է աշխարհում, և որի մեջ նա, դա պատահականություն չի, Բաղդասարովը, Կուրղինյանը և մյուս են Ջայլ լակոտ լուկուտ հայերը, են երկու աղջիկները, Մարգարիտա Սիմոնյան և այլն, դրանք բոլորը պատահականություն չի, որ հենց հայերին է ինքը դրել իրեն այդ լուսաբանող հեռուստատեսություն, թե իրեն այդ թղթակցական մասերով լուսաբանելու տեսակետից, այսինքն նա հայերին մի կոմից ոչնչացնում է, մյուս կոմից դնում այդպիսիներին, որ հետագայում աշխարհին ասի տեսեք ինչքան լկտեին հայերը, նույնիսկ Մոսկվայում գտնվող հայերը համաձայն էին, որ այդպես պետք է լինի, Հայաստանը պետք է վերանա, և ես ճիշտ է, որ վաճառում եմ Հայաստանը Ադրբեջանին։ Ահա թե որն է այստեղ գաղտնիքը, հետագայում մեզ ընդհանրապես ցեղի մեջ կոխելու համար, դրա համար պետք է այդ Կուրղինյան, Մուրղինյան, այդ Բաղդասարով դրանց լեզուները կտրել և չթողնել, որ այլևս այդ հեռուստահաղորդումներում և այլը ելույթ ունենան։ Այժմ մեր այն գրազը, որի համար, վեճը, որի համար ես մեր տղաների հետ ունեցա բարի
վեջ, տղաները վերադարձան Հայաստանից, և Հայաստանի բոլոր ընդրությունները ինչ է կատարվել, ինչու է այդպես կատարվել. Նախ այս տականքների տականքի մասին ասեմ, որ մի քանիստ էլ նրան տեղ հասցնեք, ես գիտեմ ինքը գաղտնի դիտում է նաև մեր ֆիլմերը, և լավ էլ հասկանում է, որ ինքը թարս էշին նստած հոր նման նույն այդ տականքն է, ուրիշ ոչինչ. Լևոնի միակ նպատակը եղել է, որքան հնարավոր է տերերի ծրահանգ ստանա և 100%-ով կատարի այդ ծրահանգը, դա իրեն համար եղել է աշխարի ամենամեծ հաճույքը, որը նա կատարել է. Երբ որ նրան Վանոյին, այդ թուրք Վանոյին և մնացածին տարան ԿԳԲ-ի արխիվ, տարան Բուտիրկայի փրնստեցնելու, նրանց այդտեղ չնստեցրեցին մի քանիսին, այդ թուրքաջհուդ լրտես պորնիկներին, ինչպես Լևոնն է, Վանոն, Վազգեն Մանուկյանը, իսկ մնացածին նստեցրեցին իրոք. Եվ ինչ կատարեցին? Հենց ԿԳԲ-ի պադվալներում, հենց անգլիական այդ 100%-ները տվեցին այնպիսի մի ծրագիր, որ Լևոնը փայլուն ձևով այդ ծրագիրը կատարեց, դրա համար այդքան շեն Հայաստանը, որը կրկնություն չլինի ասելը, աշխարի մակարդակով ըստ իր տարածության և բնակչության ամենաշատ գործարան ու ֆաբրիկա ունեցող հանրապետությունը մի քանի տարվա մեջ ավիրեց, դարձրեց անապատ. Դա ոչ պատահական էր և ոչ էլ մութուցուրտ տարիները, այդ ամենը նա այդ հրահանգները ստացել էր ԿԳԲ-ի պադվալներից. Եվ այսօր ինչու եմ այս մասին ասում, որ արդեն 70, երևի 80-ին մոտ այս էշը իրոք հասկանա, ավելի լավ է ինքը, թեկուզ մոր կողմից հայ լինելով, լիներ Հայաստանի թագավոր, թեկուզ պրեզիդենտը կասում, նախագահ, թե այսօր վարչապետ, ծմա ինքը լիներ և վայլեր հայ ժողովրդի մեծ հարգանքն ու սերը, Խանջանի տանից ընդհանրապես դուրս չի գալիս այն քաչալ նրա ջահել այդ ախրանիկն էլ Պաստայանի երևի զուգարանելա հետը գնում, որ հանկարծ հայերը չգյուլեն այդ ոչխարին։ Այդ կյանքով ապրելով ինչ շահեցիր փնթի տականքի մեկը, նույնը վերաբերվում է նաև սրանց այս ոչխարներին։ Եվ այժմ այն գրազը, որի համար մեր տղաները Հայաստանում են, վերադարձան և համոզվեցին, որ իրականում այդպես է։ Եթե մենք սա համարենք այդ 2-2.5 միլիոնանոց հայերը, որոնք Հայաստանում են, ինչ-որ քանակ, որքան կա այսօրվա դրությամբ Հայաստանում, այստեղ ուշադիր լսեք, որ քանի որ մի մասին չփորձեք վիրավորել, մի մասին անպատվել կամ Հայաստանում մարդ կա թե չկա, սա մի ուրիշ խաղ է, որը խաղացել են Լևոնենք, մինչ օրս խաղում են, սա իրենք են, Լևոնից սկսած, մինչև Նիկոլը այդ տականքները, որոնց դուք գիտեք հարուսներ, պաշտոնյաներ, գործարանատերեր և այլն։ Դրանից հետո գալիս է ոստիկանները, այն հսկողները, որոնք կան, սրանց մեջ 80%-ը դրանք շան թուլեք են, կատարողներ են, որոնք ոչինչ չեն ստանում, բացի իրենց $200. Մնացած բարձրերին այստեղից գումար են ներարկվում, որ կատարեք ես, հրամայեք, որ այդ զորքը, այդ լակոտ լուկոտը ձեր թուլեքը ծեծեն այսքան հայի, թեկուզ կանանց այդ մահակներն առնեն և սկսեն ծեծել, տարեք նստեցրեք, եսպես արեք, և այդտեղ դրանք կազմում են դրանց 10-12%-ը, ոչ ավելին, այդ ոստիկանները, որոնք Պաստայանի կան այստեղ։ Միևնույն ժամանակ Լևոնը ստեղծեց թաղեր, թաղապետեր,
Դա նույնպես պատահական չէր, որպիսի ամեն թաղում թաղամասում գնացող եկողին, և քանի որ Հայաստանում էլ գործ չկա, մեկը մյուսին այնքան իրար հետ նարդեր են խաղում, որ իմանան ով որտեղ է ինչ է անում։ Եվ այս մասան հենց այդ թաղապետեր կամ սրանցից նույնպես գումար ստացող մարդիկն են իրենց ընտանիքներով հանդերձ սրանց հեռու բարեկամները, սրանք ընդհանրապես մոտարապես 300 ընտանիք են, որից հետո սրանք կազմում են մոտարապես 100,000, և սրանք իրենց մեջ ունեն նաև իրենց ավելի փոքր մանկլավիկները։ Ինչ է այստեղ կատարվում։ Օրինակ մի շենքում վերցնենք մի պատեստ, վաղոն, որը սրանց մարդն է, կանչում է հարևանների երկուսին, բա սեղան եմ գցել, եկեք նստեք, խմենք։ Եվ անիմաստ ալկոհոլիկն ու անիմաստ պլանքաշը գալիս են սրատում։ Մի թաս խմելուց սա նրանց ասում է, բա գիտեք, երկու օրից ընտրությունները լինելու, տղեր պետք է ընտրենք սրան, գնացեք ընտանիքների, տասեք, որ սրանց պետք է ընտրեն։ Երկու-երեք թաս խմելուց գնում են տուն և ասում էսպեսը, և ընտանիքը ոչխարի նման գնում է դրանց ընտրելու։ Մի մասը սրանցից նաև կեղծիքներ տարածողներն են, մի քանի անգամ քվյարկողները, քվյաթերթի արկղերը կցողները և այլն։ Եվ այդպիսով սրանք ընդհանրապես բոլորը միասին կազմում են 100,000, 110,000 մարդ Հայաստանում, իսկ մնացածը էստեղ մաքուր մարդիկ են, բայց սրանց ընդհանրապես մի մասը դուրս չի գալիս ընտրությունների, իմանալով, որ նորից կեղծելու են, իսկ մի մասն էլ չի հավատում, որ կա իրականում նորմալ ընդդիմություն, և այդպիսով մարդիկ ընկած են այն իրավիճակում, որ երեկ էլ տղերքից մեկն ասում է, կարծես Հայաստանում ոչինչ չի եղել, ամեն մեկը իր առօրյա կյանքով ապրում, բայց երբ որ հարցրեցի մոտիկներին, ինչ էք առօրյա կյանքով ապրում, ասեցին, ամեն ինչ էլ տեսնում ենք, ինչ կարող ենք անել։ Այսինքն Հայաստանում գտնվողների մոտարապես 70-75%-ը դրանք իրոք ցանկանում են կտրվել սրանցից, բայց չեն կարողանում, քանի որ սրանք այս ամբողջ ապարատը գործում է շատ սահուն, և միևնույն ժամանակ ստիպում նաև սրանցից պոկելով մի մաս, որ վախկոտներ, մի քիչ փողին տրվասներ, և սրանք ասում են, ինչ անենք, ընտրենք թե չընտրենք, մեկ է Մկուճանը անց է կասնել։ Այս է կատարվում ամբողջ Հայաստանում, դրա համար և մեր տղաներին եմ ասել, և Հայաստանում եմ ասել, սրանք քիչ են, սրանց վերջը պետք է տրվեր, սրանք շուտ փախչող իսաններն են, այդ թաղապետեր, սրանց հեռու բարեկամներ և այլն, անմիջապես սրանք սպիտակ դրոշակ հանողն են։ Եվ մլիցեքի մեջ գտնվող, ոստիկան չեմ ասում, քանի որ ոստիկան չկա Հայաստանում, մլիցեքի մեջ գտնվող այդ պարագլուխներին պետք է վերասնել։ Եթե սրանք վերանում են այն նրանք, որոնք սրանց հետ կապ ունենալով կատարում են սրանց պահանջները, ապա սրանք ավտոմատաբար ոչինչ չեն կարողանում կատարել, քանի որ չկա այլև մլիցա։ Իսկ եթե սրանք մնում են, թեկուս սրանց փորձեք վերասնել, սրանք նորից կարող են ձեզ ճնշել, այսինքն պետք է այս 300 ընտանիքների ամենագլխավորներին ոչնչացնել և սրանց գլխավորներին։ Այդ դեպքում Հայաստանը կփրկվի, իսկ հակառակ դեպքում այն ինչ որ մտածում եք, դա լրիվ անիմաստ է։ Հիմա էլ այդ բևեռի մասին հարց եղավ, որ իրականում ասեք բևեռը դա ինչ է, ինչ է նշանակում։
Բևեռականները դրանք Ժիրայրը եւ Գարեգին Չուխաջյանը, ինչը սրա մարդիկն են միևնույն ժամանակ Սորոսի։ Արա Պապյանը կանադական հատուկ ծառայությունների լրտեսը, այն Հայկ Մարտիրոսյանը Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից, որպեսի նրանց կողմը անցնի Հայաստան։ Ինչպես նախորդ ֆիլմում նշեցի, դա նշանակություն չունի։ Հիմա Լևոնի դեմ եթե պայքարում ես, գնալու ես, հիմա էլ ասես, չէ, Լևոնը ամենահզորն է, Ռոբերտի Նիկոլի դեմ պայքարում ես, գնալու ես ասես Սերժին, Սերժն էլ պետք է ասի Ռոբերտին, եկ միանանք, օգնենք, որ Նիկոլին ռադանենք, բայց Սերժն էլ, Ռոբերտն էլ, Նիկոլն էլ, այսինքն Ամերիկան էլ, Ռուսաստանն էլ, Նիկոլն էլ, բոլորը դրանք Անգլիային են պատկանում, եւ Լևոնը ոնց կասի, այդպես էլ պետք է լինի, այսինքն այդ տղաները, որ ուզում են այդ անեն, այստեղ հնարավորը երկու տարբերակ, անգլիացիք, ամերիկացիք կփախչեն, ինչպես առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ կասեն, խառնենք մեր գործերով եւ հայերին փուռը կտան, բայց հնարավոր է մինչեւ 30-ական թվականները նույնիսկ հայերին շահագրգռեն, Արցախը կամ Նախիջևանն էլ հետը տան հայերին, հայերը ոգևորվեն, այդ դեպքում Ռուսաստանին պատժելով, ընդհանրապես տուպիկ գցելով, քանի որ չեն ցանկանում, որ այդ գումարները, այստեղ հարցը որն էր, այդ հարցին չանրադարձա, դրա համար կիսատ է մնում. Պուտինը ընդհանրապես տարել է Ռուսաստանից 1 տրիլիոն 127 միլիարդ դոլար, որին նա պետք է իրենց վերցներ 56 միլիարդ դոլար, իրեն, հենց իրեն. Բայց այս տականքը խապելով անգլիացիներին չի տվել այն գումարը, որը պետք է տար։ Անգլիացիք այսօր նրան ոչ թե հանում են, քանի որ անգլիացիներին գումար ընդհանրապես պետք չէ, թագուն ընդհանրապես գումար պետք չէ, նա համար գումարը եղած չեղած, որքան ցանկանա կտպի եւ տրիլիոնից ավելի շատ ունեցող ինչ-որ մեկին կուարկի Ռուսաստան, եւ Պուտինը կդառնա վաղը չոբան, այդ մեկը կնստի Պուտինի փոխարեն, ինչպես ցարի ժամանակ կատարեց։ Եվ Պուտինին պատժելու համար նրանք այդ նեղուսները իբր վերանորոգում են, եւ դա իրենց համար նաեւ հարց է, որ Հայաստանին կտրտեն։ Բայց սրանք նաեւ Արմեն Սարգսյանի հետ, նաեւ Սերժը Անգլիայի թագուհու տղայի հետ ունեին պայմանավորվածություն, որ Հայաստանը պետք է մնա, եթե Ջերմուկի հանքերը տալիս են, այդ ամբողջ գումարը տալիս են նրանց, եւ հիմա Արմենին ուղարկելով կամ Սերժը իր կանալներով, քանի որ սրանց կանալները ավելի թույլ են, միայն Մոսկվայի կողմն են, ամեն ինչ ստուգելով, տեսնում են, որ խաղը այլ ուղղությամբ է գնում, եվ նույնիսկ սրանք են ճանդրակուլի իրավիճակում այսօր, թե Պուտինը ինչ է կատարում, թե աշխարը ինչու է լուր, այսինքն Անգլիա, Ամերիկան ինչու են լուր, Պուտինի կատարած թեգուս երեկվա Սյունիքի վրա, եւ այստեղ ինչ են սրանք ցանկանում անել, այդ բևեռի միջոցով Պուտինին պատժել եւ ուղղել Ամերիկայի կողմը, որը նաև Ամերիկայի ցանկությունն է այս պահին, եթե այդ բևեռն էլ խոսում է հետամնաց Չինաստանը, ապա Չինաստանը շատ զարգացած երկիր է, բացի զարգացածը հնդկացի կալարկոտ ազգ են հայերի նման, բայց չինացիք շատ աշխատասեր են, էդ էլ ասեն, եւ չինական զորքը ավելի լավ կարող էր պաշտպանել, քան հնդկական, եթե այդ մասին է խոսք, երեկ Նիկոլը կարող էր Իրանին խնդրել, որպեսի գա իր սամանները պաշտպանի եւ ռուսական զորքին ասեր ստեսություն, Իրանը ամբողջությամբ Զանգեզուրը կլսներ եւ ադրբեջանցիներին դուրս կհրավիրեր այդ տեղից, եթե այդ տեղն է,
բայց սրանք նաև խաղում են այլ խաղ։ Հիմա սրանք արդեն հասկացել են հատկապես այս երկուսը, սա ընդհանրապես չի հասկանում, սա միշտ մի ինչ որս էլ կատարում է տերերի հրամանը, իր վախի ազդեցության տակ։ Այստեղ մի քիչ ավելի սրանց մեջ ԿԳԲ-ի, քանի որ երկուսն էլ ԿԳԲ-ի դպրոց են գնացել, ավելի ճարպիկ է սրանց չորսի մեջ Սերժը։ Ճիշտ է, նա տականքների տականքն է և են, որ ասում են, տաշտը քերելով Հայաստանի եղած գումարների վերջի գումարներն էլ տարավ։ Գիտեր, որ պատերազմը լինելու, կարող էր ասել, եկեք քցվենք, պաշտպանենք։ Նա նույնպես ամբողջ ցեղով գնդակահարության հուդվածի տակ է։ Նա այնքան լկտի անձնավորություն է, հատկապես Սերժի մասին եմ խոսում։ Գիտենալով, որ այս երկորն էլ մահացավ իր մերը, իր մայրը ապրում է Արցախում և այնտեղ մահացավ, չգնաց մի քանի միլիարդ իր ախպերների է թափեր և ասեր Շուշին ու այս միջանցքը, այս ամենը պետք է պաշտպանենք, Բաբայան Սամվելի հետ կարող էին նույնիսկ պատերազմը հաղթել, չգնաց այդ քայլին, քանի որ ԿԳԲ-ի լրտես է։ Եվ Սերժը այսօր հասկացել է, որ ամբողջն են տուրը տալիս և իրենց էլ են տուրը տալիս, դրանց հետո իրենք ոչ ոք են։ Դրա համար նրանք ստեղծեցին այս բևեռը ամերիկացիք էլ են հասկացել, որ սա այն բևեռը չէ, որ իրենք են ցանկանում։ Սրանք էլ են ցանկանում խաղաթղթերը ցածնետել և անցնել Ամերիկայի կողմը, բայց Ամերիկային դա ձեռք չի տալիս, ինչի համար։ Հիշենք Տաշիր Սամոյին, Աբրահամյանին, որը սրանց գումարները Հայաստանից գնաց Ռուսաստան և Ռուսաստանն էին ծաղկեցնում։ Միայն Լևոնի այդ Դավիթ Լակոտը Ամերիկայում մեծ մասամբ ռեստորաններ, կաֆեներ, բենզալցակայաններ և ավտոլվացատները կառուցել, հայրն են այդտեղ աշխատում։ Դրա համար էլ Ամերիկայի հայրը այդ ոչխարացած իրավիճակում են նոր գնացածները։ Եվ այստեղ հարցը որն է, Ռուսաստանի այդ հարուստները այդ փողերը Ռուսաստանի չեն բերելու, այդ փողերը կորավ։ Պանամայում դրասները նույնպես կորչելու է։ Եվ սրանք այդ պահը չեն հասկանում, որ ամեն ինչ արդեն կորած է, ոչ միայն հայ ազգի համար է կորած, նաև իրենց համար է կորած։ Եվ նրանք գիտեն, որ աշխարի որ մասում էլ լինեն, քանի որ իրենց ընտանիքները մեծ են, հատկապես Ռոբերտի, Սերժի և Նիկոլի, և նրանք կարող են մի հիմարություն մի տեղ թույլ տալ, և հայերս կգտնենք իրենց, և այսօր թե վաղը նրանց գլխատելու ենք բոլորին, քանի որ իրենք պետական հանցագործ են, բացի լրտես լինելը նաև պետական հանցագործ են, բոլորն էլ։ Դրա համար նրանք խաղում են այսպիսի խաղեր, որ որքան հնարավոր է իրենք երկար մնան։ Սա ոչ թե նրա համար է, որ իրենք հիմա ավելի շատ տանեն Հայաստանից, այսինքն իրենք իրենց կյանքը ապրեն, որ մեռնեն, իրենց թվում է արդեն դրանից հետո իրենց լակոտներին, թորներին հայերս ձեռք չեք տալու, բայց իրենք հենց այստեղ են սխալվում, իրենք արդեն կենթանի դիակներ են, չորսն էլ։ Այստեղ հարցը նրանց ընտանիքի երիտասարդ անդամներն են, որ նրանք պետք է գլխատվեն, քանի որ նրանց չեն կանխել, որ այսինչ է կանում այս ազգի հետ։ Սա է ամենագլխավորը, որ պետք է սրանք հասկանան, որ այլևս իրենք ռուսական խոսքով ասած զադնի դնելու տեղ չունեն, պետք է թափեն այն ամենը, ինչ տարել են, և պետք է նստեն և խելացի հայերով հավաքվի, կատարվի նա, որ կտրուկ քայլեր։ Այստեղ պետք է ընդամենը երկու ատոմային զենք փոքր հզորության, թեկուս
Հայաստանի ատոմակայանի աթխոտներով, որպեսի Բոսֆորի դարդանելի նեղուսները ընդհանրապես ռմբակոծվի և ընդհանրապես փակվի 20 տարուց ավել, տեսնեմ Ռուսաստանը հիմա ինչ է անելու։ Եվ Անգլիայի խաղաթղթերը, և Ռուսաստանի խաղաթղթերը, և Թուրքիայի, Ադրբեջանի բոլորը խառնվում են։ Մենք այսպես թե այնպես ոչնչանալու ենք, այն որ ասում է արդեն թևերը փորձում են կապել, որ կախարան պետք է անեն, մենք այդ վիճակին ենք։ Այդ պահին, եթե հասնում ես մեկի դանակը կամ պիստոլետը խլում ես և թեկուս մեկին գնդակահարում, դա ավելի ճիշտ է, քան աննասունի պես, ոչխարի պես մորթվելը։ Այս քայլն է այսօր կարևոր։ Իսկ եթե կանգնում են եվրոպական օրենքներով, ամերիկյան օրենքներով, այս ինչ փիլիսոփայությունով, փիլիսոփայությունը դա ինքը խաբեություն է։ Ես ոչ մի անգամ ձեզ չեմ խաբել։ Եթե ես ցանկանայի, ես սրանցել ամենահզոր գիտնականից բռնած մինչև պատմաբանը, բոլորին էլ կարող եմ 100 անգամ խաբել, հետո նորից նույնը ասել, որ սա ճիշտ է, հետո ասել, որ սա սխալ է, նորից ապացուցել, որ դա ճիշտ է։ Բայց ես չեմ խաբում, ինչի համար, քանի որ դուք մարդ եք, մարդը, եթե մեկը մյուսից խելացի է, կամ ուժեղ է, պետք է պաշտպանի մյուսներին, քանի որ դուք մեր տեսակն եք, բացի մեր տեսակը, դուք մեր այրումն եք, մենք հայ ենք, դրա համար մենք պետք է մեկս մեկին օգնենք, ոչ թե այս ոչխարների նման դնենք ոստիկանները, որ հիմա էլ կանաց սկսեն ծեծելը։ Դրա համար այս մասը, որտեղ հայերն են 75%-ը, ոստիկանների այդ գլխավորներին մի երկուսին եթե գնդակահարեք, մնացածը բոլորը փախչող են։ Եվ ոստիկանների մեջ, և սրանց մեջ, և այս թաղապետների մեջ չկա ոչ մի հզոր կամ ինչպես ասում են դուխով տղա, որ պետք է դուրս գա ձեր դեմ։ Միայն սնայպերով, հեռվիցերով, մի քանիսին գնդակահարում եք, սաղ փախչող են։ Հետո կտեսնեք, որ կառավարությունը և ամեն ինչ անցավ հայերի ձեռքը։ Իսկ եթե ինչպես Սովետական Միության մեջ անցավ Հայաստանը, այդ ձևով պետք է կատարվի, ապա երկար կյանք չունի Հայաստանը։ Դրա համար Հայաստանում, ովքեր մնացել եք, հասկացեք ես, քանը դա ձեր ձեռքին է։ Մենք, օրինակի համար, ես արդեն այն տարիքին եմ, որ ես ոչ Հայաստանում պաշտոն եմ ուզում, ոչ կարող եմ կրվել, իմ տարիքի ենքան է, որ միայն կարող եմ օգնել նրանով, որ գիտության մեջ կամ խրատների մեջ, ուրիշ ոչինչով չեմ կարող օգնել։ Իսկ գիտություն Հայաստանը ընդհանրապես ցանկություն էլ չունի ունենա, կամ նոր տեխնոլոգիաներ, որպեսզի կարողանա մի հզոր զենք սարքի։ Այդ բեսպիլոտնիկները, որ ասում եք անօդաչու թռչողները, դա այդքան էլ հզոր կամ ինչ-որ արտասովոր զենք չէ, կարելի է ստեղծել, աչքը մի քիչ ավելի վատ տեսնի, բայց ավելի հզորը ստեղծել այնպիսին ավելի բարձր բարձությունների վրա, ընդհատ պտտվի Ադրբեջանի և Թուրքիայի վրա, և չկարողանան նրան ոչինչ անել, և ավելի մեծ սարսափի մեջ ապրեն, քան մենք ենք այսօր։ Եվ չմոռանամ ասել, սա շատ կարևոր հարց է, Նիկոլ կոչված այս կիսախելագար տականքին պետք է հենց լսելուց հետո անմիջապես գնալ և արգելել, որպեսի թուրքական և ադրբեջանական ինքնաթիռները թռչեն Հայաստանի վրայով։ Նախ մենք կրվող երկրներ ենք, իրար հետ պահանջներ ունենք, երկրորդը այն թույնը, որոնք նրանք այդ ինքնաթիռներից թափում են Հայաստանի վրա, դրանով ավելի արագ է Հայաստանը ոչնչանալու, քան պատերազմի դաշտում։ Եվ այս չորս անասումներն էլ թող
հասկանան, որ մի օր կարող է այդ թույնը թափվի նաև իրենց լակոտների վրա։ Եթե կասկածում եք, ապա վերցրեք մագնիս կամ էլեկտրոմագնիս ավելի հզոր, և հենց նրանց ինքնաթիռները թռչում են, այդ պահին պահեք կտեսնեք ինչ է նրանց վրա հավաքում։ Եվ տարեք լաբորատորիա ստուգելու, ես ոչինչ չեմ ասում, ոչինչ չեմ ասում, միայն այդքանը։ Արգելվում է այդ երկրների ինքնաթիռները Հայաստանի վրայով թռչեն։ Դա ոչ միայն հասարակ ժողովրդին, այլ այս չորս ոչխարներիդ նույնպես վերաբերվում է, որ ձեր ընտանիքի անդամներն էլ կարող են դրա տակ ընկնել։ Թուրքի համար չկա ոչ մի սրբություն։ Եվ թուրք, ինչպես նշդեն է ասել, ամենալավ թուրքը դա սատկած թուրքն է։ Եվ այս ոչխարներին բռնել, տանել պադվալները, ամեն ինչ, ինչ գիտեն իմանալ, հետագայում նոր գնդակահարել։ Եվ ընտրություն, թե այսօր այդ բևեռը դուս եկել, թե ինչ, թե գուս բևեռի մեջ կարող եք նաև կատարել զտում, միացեք բևեռին, բայց բևեռի մեջ կատարեք զտում, դու լրտես ես, դու լրտես ես, դու նորմալ ես, դու կմնաս։ Հայը պետք է որոշի, ոչ թե բևեռը, Սերժիկը, Ռոբերտը կամ սրան կամ որևէ մեկը։ Այսքանը, եւ հասկացեք, որ դուք կաք, տականքները սրանք են, որոնց մեջ 80% հասարակ զինվորներ են և ոչխարի պես կատարում են, դրանք պետք է դուրս գան, ձեր ընտանիքի անդամներ և բարեկամներն են, եթե չէ շան տուր եք տալիս, ոտքերը ջարդում, գցում անկողին։ Եվ տականքները այս թաղապետեր և սրանցից ստացած այն հեռու մոտիկ բարեկամները, որոնք լափամանից օգտվում են և պետք է գան ձեզ բալամուտներ կարդան։ Հասկացեք, այսքանը, ինչպես Նիկոլի ժամանակ ասեցի, Նիկոլին միացեք, բայց թույլ չտակ Նիկոլը մնա, հենց հեղափոխությունը հաղթի Նիկոլին հանեք, դուք մնացեք, ենտեղ էին, որին հավանություն էի տալիս Մհեր Մկրտչյանի կինը, Կուրեղյան եղբայրների հայրը, այդ երկուսին, որ միացեք, բայց թույլ չտակ Նիկոլը նստի, դուք նստեք։ Ես էր իմ ասացը, հիմա էլ նույնը ես է, չթողնեք բևեռը նստի ամբողջությամբ, թողեք բևեռից էլ մնան, ովքեր նորմալ են, և դուք էլ մնացեք, հայեր, այդ ձեզ է վերաբերվում սրանց։ Եթե բևեռի մեջ մտնեք, նաև կպարզվեք, սրանց մարդիկն են, թե չէ։ Նիկոլի ժամանակ, երբ որ դեռ շրջում էր, նայեք ին ֆիլմերը կտեսնեք, ասացին Նիկոլի հեռախոսը խլեք, տեսեք, որ Սերժի հետ SMS-ներ ա ուղարկում, Սապշենյաներ ա ուղարկում, և ստանում պատասխանը, թե ինչ անի։ Չարեցիք, հիմա հայերդ, իսկական հայերդ, որ այս դուք եք, մտեք այդ բևեռի մեջ և տեսեք, ով ինչով ա զբաղվում, շատ մոտ կանգնեք նրանց, նույնիսկ հեռախոսները, կամպյուտերները կամ գաղտնի լսեք ինչեր են խոսում իրար հետ, հեռու մնալով բևեռն էլ կանի իրենը, նորից կմնակ անտերշան նման, դրա համար կատարեք նա, որ թեգուզ լրտեսին, մոտ կանգնած լինեք, իսկ եթե նորմալ են, նրանց հետ միացեք, այսքանը, ես գիտեմ նրանք ինչպիսին են, ու ովքեր են նրանք, դուք դա հասկացեք, ձեզ համար է այսօր դա կարևոր, այսքանը։